Մեծ արգով արչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ պաշտպանության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթի համաձայն նախատեսվում է ներդնել իգական սեռի քաղաքացիների կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայության համակարգ, սահմանվում են կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայության անցնելու ցանկություն հայտնած իգական սեռի քաղաքացիների կողմից դիմումի ներկայացման, նրանց զինվորական հաշվառման, զորակոչի, ծառայության վայրի նշանակման, ծառայության ավարտից հետո պատվովճարի հաշվարկման հետ կապված հարաբերությունները, մասնավորապես կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայություն անցնելու համար դիմաց իգական սեռի քաղաքացիների համար պարտադիր զինվորական ծառայության ժամկետը կազմում է 6 ամիս։ Կարգավորվում են իգական սեռի քաղաքացիների կողմից դիմում ներկայացնելու ժամկետները այն հաշվարկով, որպիսի հնարավոր լինի ամբողջ ծավալով իրականացնել նրանց զինվորական հաշվառման և առողջական վիճակի գնահատման գործընթացը։ Սահմանվում է, որ դիմում ներկայացրած իգական սեռի քաղաքացիների վրա չեն տարածվում ընտանեկան պայմաններից ելնելով տարեկետման, ինչպես նաև նույն պայմաններից ելնելով պարտադիր զինվորական ծառայությունից վաղաժամկետ արձակման հիմքերը, կարգավորումը նախատեսվել է այն տրամաբանության, որ ծառայության 6-ամսյա ժամկետի շրջանակներում որևէ իմաստ չկա իրականացնել ընտանեկան պայմաններից ելնելով նրանց վաղաժամկետ արձակումը, քանի որ նման պայմանների հնարավոր առկայությունը ստուգվում է մինչև նրանց զորակոչվելը։ Իրավունք ունեն մինչև զորակոչվելու օրը հրաժարվել պարտադիր զինվորական ծառայությունից։ Զորակոչված իգական սեռի զինծառայողներն առանց վիճակահանության նշանակվում են ուսումնական զորամասեր և ծառայությունը կազմակերպվում է բացառապես այդ զորամասերում։ Պարտադիր զինվորական ծառայության 6-ամսյա ժամկետը լրանալու կամ մինչև լրանալն առողջական վիճակի պատճառով վաղաժամկետ զորացրվելու դեպքում ստանալու են պատվովճար, որը նախատեսվում է սահմանել 6 ամիսը լրիվ ծառայելու պարագայում 1 միլիոն դրամ։ Իսկ վաղաժամկետ զորացրվելու դեպքում նշված գումարը 6 ամսվա բաժանելու և փաստացի ծառայած ամիսների թվով բազմապատկելու արդյունքում ստացված չափով։ Իրավունք են ունենալու 6-ամսյա ժամկետը լրանալու հիմքով զորացրվելու փոխարեն պաշտպան հայրենիաց ծրագրով դիմել և անցնել 5 տարի ժամկետով պայմանագրային զինվորական ծառայության։ Օրենքների նախագծերի փաթեթը համաձայնեցվել է շահագրգիռ պետական մարմինների հետ, ինչպես նաև դրվել է հանրային քննարկման։ Պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ օրենս դրական նախաձեռնությունը ներկայացնել ազգային ժողովի քննարկման։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան։ Ըստ էության, կամավոր է լինելու ծառայությունը, ինչ են կարողանա պարտադիր դրել։ Պարոն վարչապետ, կամավորը իրենց ցանկությամբ կամավորը միջև զորակոչվելու պահը 6 ամիսը դառնում է պարտադիր։ 6 ամիսը դառնում է պարտադիր, շատ լավ։ Հարգելի գործընկերներ, կարծում եմ մենք այս պահին քննարկում ենք մեր բանակի և մեր երկրի պատմության մեջ նոր էջ բացելու մասին հարցը և ուզում եմ ընդգծել, որ սա պրոֆեսիոնալ բանակ ունենալու մեր հայեցակարգի շրջանակում։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե իրականում հակառակն է, ոչ պրոֆեսիոնալ բանակին ուղված քայլ է, բայց իրականում պրոֆեսիոնալ բանակին ուղված քայլ է, որովհետև մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ կանայք կամավոր կերպով կարող են զորակոչվել և պարտադիր 6 ամսյա ծառայություն անցնել։ Այս 6 ամսվա ծառայության ընթացքում, որը գուցե օրենքի նախագծի մեջ չկա գրված, բայց մեր տրամաբանությունն այն է, որ այդ ծառայությունը լինելու է նորմալ ծառայություն, այսինքն դա չի լինելու զբոսանք զորամասում, դա լինելու է նորմալ զինվորական ծառայություն։ Այդ 6 ամսվա ծառայության արդյունքում կլինեն ծառայողներ, ովքեր կզորացրվեն և կվերադառնան քաղաքացիական կյանքի։ Այդ մարդիկ կհամալրեն մեր երկրի զինված ուժերի պահեստազորը։ Կլինեն մարդիկ, ովքեր կցանկանան անցնել պրոֆեսիոնալ ծառայության, նրանք կհամալրեն մեր գործող բանակը և կանցնեն պայմանագրային զինծառայության, հոսքը մարտական զինծառայության մասին է, և ես ուզում եմ հետևյալը ասել, նաև այդ ընկալումն է պետք փոխել, որ հիմա փորձեմ մաքսիմալ ճիշտ ձևակերպել, որ բանակում կանայք հիմնականում կամ մեծ մասամբ սպասարկող անձնակազմի ներկայացուցիչներ են,
ոչ կանայք պետք է դառնան լիարժեք զինվորական ծառայության մաս, չնայած այսօր էլ մենք ունենք ստորաբաժանումներ մարտական, որտեղ կանայք լիարժեք զինվորական ծառայություն են իրականացնում, և մեր տրամաբանությունն այն է, որ այս հանգամանքը պետք է ուժեղացնել, և իհարկե նաև պաշտպան հայրենիաց ծրագրի շրջանակներում ենթադրվում է, որ 6 ամսվա ծրագրով նրանք պիտի պատրաստվեն նաև ատեստավորման ստանդարտներին, և այդ ստանդարտները անցնելու պարագայում վճարվեն այն նոր չափանիշներով, որը մենք հիմա ներդնում ենք։ Խնդրեմ այլ դիտարկումներ,